Պարք ծիրոջը։ Մեկ անգամ եւս ուզում եմ ասել, որ Քրիստոս հaryav իմերելոց։ Ուրեմ ամեն տարի միշտ տարբեր օրերում են նշում այս օրը՝ Քրիստոսի հaryության։ Ոչինչ, եթե մենք ամեն օր անգամ արտանանանք, ասենք Քրիստոս հaryav իմերելոց, տեղին ասելը եւ ճիշտ է։ Արդյականը որ ուրտյալ է նրա հaryությունը։ Հական մենք մի քիչ բարձ եկեցի ենք պրիմիտիվ անգրագետ ենք մենք շատ բան չենք հասկանում որ դնենք թվաբանական տարեգրություններ հաշվենք օրեր հաշվենք մի տարի այսօրը մի տարի այն օրը մենք այտես ես Կարթացել եմ Աստվածաշիքի գրածը ապրիլի 14 շատ հասարակ ամեն ապրիլի 14-ին եկան ենք միջոցառում բայց ամենուր կարծեն Քրիստոս մերներից հარიություն առավ եղա սխալ չենք գործում այնպես որ մենք մի հատ էլ ապրիլի 14-ին կանենք սիրուն մեր կeros, эторվա քրիստոսի հարության տոնակատարությունն է բայց վերջում կպարամանավորվենք ինչ պետք է անենք ոսումեմ այսօր թեման լրի մեկ ուրիշ ուղությամբ է կարդալս ես համար Ղուկաս ավետարան 6-րդ գլխից 5-րդ գլխի 32 խոսքից կարդամ եւ եթե դուք ձեզ սիրողներին սիրեք ինչ շնորհքեցես որովհետեւ մեղավորներն էլ իրենց սիրողներին են սիրում Եվ եթե ձեր բարերարներին բարի կանեք, ինչ շնորհք է դες, որովհետև մեգավորներն էլ են նույնը անում։ Եվ եթե փող եք տալիս նրանց ումից հետ առնելու ակնկալիք ունեք, ինչ շնորհք է դες, որովհետև մեգավորներն են մեգավորներին փող տալիս, որ հավասար չափով հետ առնեն։ Բայց սիրեցեք ձեր աշնամիներին։ Բարի արեք եւ փող տվեք ոչինչ չակնկալելու հույսով եւ ձեր վարձը շատ կլինի։ Ես բարսյալի ворթիկ քրիներ եկ, որովհետև նա քաղցր է երախտամորների եւ ճարերի վրա։ Ուրեմն ողորմած եղեք, ինչպես ձեր հայրն է ողորմած է։ Կամ մեկ ուրիշ ཐակմական մեջ գտած գրած է, որ գտասիրտ եղեք, ինչպես նաեւ ձեր երկնային հայրն է գտասիրտ։ Այսով է պատգամը, ոսումեմ միասին quisvենք գտասրտության վրայով, գտասրտության եւ հոգատարության վրայով մի ասում արտասպի մի արթայիտություն ներկերել առավոտյան ես համացանցում նայեցի ուղակի դուրս եկավ այդ արթայիտությունը ուզում եմ կարդալ ասում է հարուսներն ու կույտ մարդիկ անտարբեր նայելով սովածներին եւ աղքատներին եւ դրանց չօգնելով հավասարվում են մարդասանների դա ականքիա մտածում ես ասում ես ասենք դե միեկին որ բանջի տվեցիր եղար մարդասան տրամաբանությամբ չէ բայց հիմա ես ասեմ եթե մեկը սոված է Ո՞ք է մերնի սովից ու դու կարող ես հաստալ նրան, որ ինքը ապրի։ Ո՞ւ դու չտվեցիր։ Դու եղար նրա մահվան պատճառ։ Կարող է իր, բայց չկար չտվեցիր հաստանալիա։ Կարելի է քեզ համարել մարտահասpan։ Մի քիչ ճակերտների մեջ վերծրած, դու եղբայրը նա ո՞նել է մարտահասpan, ու չսپانես եղբորը, բայց համարվես մարտահասpan։ Այսինքն, եթե քեզանից կախված է մի բան մեկին անել, Մահվան դիվորդանը համար ճակատագրական է։ Ու դու կարող էիք դանել ու ճարեցիր, դու դարձար նրա մահվանը հանցագից։ Ես հիշում եմ, չեմ ASCII-ով տարիներ առաջ ասացին դիվանտանոցում ի 7000 տղայտարան սրտի խնդիր ուներ։ Պետք է անհապաղ այդ ստենդա որվեր, անհապաղ։ Այդ տարիներին ստենդի գումարը շատ ավելի ធանգեր, քան հիմա։ Այն ժամանակ 2 միլիոն էր մի ստենդը։ Ստենդը կար, բժիշկը կար, բոլոր պայմանները կար, փողը չկար։ Եվ merav այդ 700 արդա։ Merav ivandanosum, երբ կողքին ամեն ինչ կար փրկելու համար։ Հիմա ըստ ձեզ Եթե վերցնենք սա պիտական մակարտակով, հիվանդローチ մակարտակով, բժշկական խղճի մակարտակով, կարելի է, է համարել մարդասամունություն։ մար Այո։ Այսինքն, եթե դու բժիշկ ես, ի՞նչ բժիշկ, որ կաս կապ չունի։ Գαλλիս եք այս մոտ հիվանդ, որը ունի հնարավորություն։ Քեզnis կախյալ դու չես անում այն ամենը, ինչ որ գոն է հնարավոր եր քեզ համար, դու դառնում ես անցագործ։ Այսինքն, դու good չունեցար։ Այս լավ խոսքը սրա վրա է։ Որպեսի մենք մի քիչ ավելի լավ պատկերացնենք ինչ է գտասրտությունն, ուզում եմ սկսել դրան հակառակ process-ից։ Եթե մեկը գտասիր չէ, ուրեմն նա նշանակում է good չունի։ Կարո՞նք դրան ասել դաշան։ Եթե մեկը good չունի, դրա փոխարեն մի ուրիշ բան ունի։ Հիմա մի քանի օրինակներով շարունակենք։ Մի անգամ մեր երեխաների հետ զրուցում էի, ինչու մեկի մասին խոսկեღավ ասած pap ինքը դաժան մարդ է։ Ասի, բայց ինչ գիտես։ Ասումա փոքրիկ զեր, որ մենք երեխային են, խաղում ենք, ասենք կատվի ցակ լինել, որ բրներ չէ, ինքը տանջամահ է իրանում այդ կատվի ցակին։ Ինձ ի վիրանում որ այդ կատուն սատկի, բայց այն այդ սատկի, որ տանջանքների մեջ ինքն ամենից յովանում է որ այդ կա ասումա ինքը loves you children։ Ես Համազին վեցի իմ ներսում որ եթե մեկը երեք ժամանակ գուց չունի կենթանու հանդեպ նա մեծանա տեխնիկաց գուց ունի նա նաև մարդու հանդեպ համազին է դուք այսինքն գթասիրտ մարդը կենթանու հանդեպ էլ է գթասիրտ օրինակ ասենք հիմա մենք գիտենք մկները կրիսները վնասեն պատճառով հիմա չեմ ասում մկների կրիսներին կերցնենք խմցնենք ասենք եթե մեր անգորիների մանեկի Ի՞նչ է, ասենք վնասատուների դեմ պայքարում եմ, բայց կա պայքարի մեթոդ էլի, կա անգուտ մեթոդով պայքարել։ Կա ուղակի դե այդպես է, ա, նրանց էլ պետք է իվո ոչինչ հասնեմ։ Երբ որ նորապատում ենք բնակվում, դե նու գուկը restriction-ներ։ Էլի մեծ հաշվներները յորել էին մանկալի, դուք ասացի ի՞նչ անեմ նրանց։ Միուր այդպես փունը հայտնաբերեցի։ Բայց անգույտ է ոչ էլի, ես ծեւը գիտեմ դրանից շուփ ցածկնելու, նա վտես լսում վրդները մի անգամ է ցածկում են։ Երեխեքը տեսան։ Եսինց իհամնական են երկանն քիմիշում հինգեր, չորսեր։ Եսինց շշմաս նային։ Դե իսկ մեր պապոնա։ Ոսին պապ։ Իսկ մաքդերին Հիսուսը չեր ստեղծիլ։ Ասի հա Հիսուսն է ստեղծել։ Բatունջին ժամ կծերեց իր Հիսուսի ստեղծած մգդին։ Օհոսից շփոտվիլեմ։ Ինչ գիտեմ ի՞նչ պատասխանեմ սրանց։ Ո՞նց բացատրեմ որ երեխեք ջան սրանք չար կենթանիների են, սրանք է։ Բայց ինձ դուր եկավ նրանց խիղճը։ Աղճարությունը Թեգոս մգդերի նկատմամբ։ Հասկանա՞լի։ Այսինքն կո մոտեցումը շատ կարևոր է դու ի՞նչ ծեովես մոտենում։ Անկամ հիմա Մենք որ ենթաներ ենք, պարոն, անասուն ենք, պարոն։ Վերջը ոչինչ է, պարոն, որը դրան ուղղակի էք վաստակավոր թոշակի։ Վերջը մորթում եք, չէ՞։ Իսկ հիմա ով չի մորթ ու իրա ոչ խարեն կամ կովին կամ հավին։ Բայց մորթելուց իվել լորդ կա։ Մարտի կան քուրտ անակում են մորթում, որ երկարնային այդ process-ին։ Մարտի կան ունեն դաշանս իր, նրանք չեն կարող ճիշտ վերաբերվել։ Եթե մարդը բնույթի մեջ կա սա, սա գիտեք որտեղից է գալիս, գալիս է ամենասկզբից։ Երբ մեր նախահայրը ճաշակեց Չարի եւ Բարուղիտյան цаրից, նրա մեջ հավասար քանակությամբ կա եւ Չար, եւ Բարի մտածումներ։ Որովենք մենք ավելի բռնված լեսվում ըստիկս մարդկային բարին անգամ, ի վիճակի ենք մենք դրսեւորելու։ Ինչու՞ չէ, նայեմ, մեր մեջ եղած մարդկային Չարն անգամ դասատանը այդ կապ չունեցող որտե մարտիկը ամեն ինչ գրում է սատանային վրայ, ասում է սատանաներ, սա սա, այսօր սա սատանաներ։ Եք դե ինչի՞ աստված դատում։ Մենք էլ ունենք մեր Ներսոն մարտկա ինչ արա եւ մարտկային բարին։ Եվ մարտկային ճարի համար մենք պատասխան պիտի տանք։ Մարտկային բարու համար էլ աստված քեզ կբարձատրի։ Ուրեմն սա շատ կարևոր է։ Անկամ այսև վերաբերվելը։ Ես մի անգամ կարդացի, թե բանով տեսա վիդեոյը։ Ուրեմն ռեստորաններ կան արտասահմանում, որտեղ մարդիկ գնում են կապիկի ուղեղ ուտելու։ Հարցը նրանում չէ, որ ասենք ուղեղը կովի ուղեղ է, են մարդիկ ուտում, mort, մենք հետո ուղեղը հա հասկացանք։ Բայց նրանք կապիկի ուղեղը պետք է ուտեն այն ժամանակ, երբ որ կապիկը կենթանի է։ Ինչեմ կարձեմ կապիկի ուղեղը համոխմանել կլնի, որտեղ ով է ուղեղից հոտ առել mortացիթման, այս թղաճի հոտ է գալիս, մարդ զզվում է հոտ քաշի անգամ։ Էջեր, որ ուղեղի կապիկի գանգո բացում են, այսպես գանգոսկրը հանում են։ Հավաքում են շուրջ բոլորը ուտողները, գտալները։ Մի անգամ էլ սկսում եմ՝ այդ գտալները դի խփել ու կենթանին։ Կապիկը ղշշումա, ճվումա, ճչումա, ինչպես սատկելով։ Իրանք ինչպես սատկելը պետք է հասնեն ուղեղը ուտին։ Նրանք հաճույք են զգում կապիկի չի ճոցներից։ Սա էլ մարդկային մի տեսակ է, որ եթե վերցնենք սատանա մարդուն ուրա տանում հասցնում։ Դուք հավատում եք, որ եթե մարդը գուտ կունենա որևէ մեկի նկատումը, եթե հանգարց իրենց خاطرին կը պępելա կամ իրեն վնասի պատճառը։ Ուրեմ, եթե դուք բարեգութ մարդ եք, ինչպես որ Կարթացի որ դուք ես երկնային հորպես եղեք բարեգութ, եղեք ողորմած, դու չես կարողանա ճարբան աննել, ուղղակի չես կարողանա եւ վերջ։ Ի՞նչ տա։ Կարող ա ուզենասել անգամ, բայց երկը չի բռնի դու դանես։ Որևէտե քո ներսում կա ուրիշ սիրտ։ Բայց եթե դու կան կարնեք որ Մարթու սրտից բացի կարող է մարթու մեջ ներել նաև Քրիստոսի սիրտը։ Այդ դեպքում դու դառնում ես բարեգթության մեկ ուրիշ մակարդակի անձնավորություն, որը կարող է գալ արդեն կամ մի շղաց ոցությունից։ Այսինքն ոցությունը կարող է ես նաև դառնալ բարեգութ, բայց ոչ թե մարթ մակարդակի, այլ Քրիստոսի մակարդակի վրայով։ Վերջում սրա վրա կան կառնենք։ Առաջի դարի քրիստոյանները մեծ հალածանք տեսան Ռոմիկ այս լությունում։ Դերույնը շատ դաժան էր վարվում նրանց հետ։ Ընտելցին տանջանքի ամենա տարբեր մեթոդներ, ամենա տարբեր ի՞նչ հնարավոր մեթոդ որ կար քրիստոյաներին տանջելու ու massայական։ Նրանք այդ բոլորը կիրառեցին։ Սոված շներ, սոված արջեր, արյուզներ, բարուր երեխեքը գցում էին մոր հետ գցում էին արենայում, արյութ հաստում ուր ծերքը ճանկում տանում էին այդ բարուր երեխին։ <small> լավ, ես մտածում ասեմ, կամ խաչերի վրա արիում էին քրիստոյաներին, եւ ամենա ամենա վերջի կտանքներին են ընթարկում։ Ես ասեմ, լավ, Ներոնը վկայություն կա, որ ինքը դիվահար է եղել։ Բամբոչ Ռոմը դիվահար էր։ Բայց Առենայում նստած մարդիկ արյան ծառավով սпасում էին, որ նոր մեթոդ, մի նոր մահ, մի նոր արյուն, մի նոր դաշանություն։ Դիվահարված էր ամբողջ Ռոմը։ Ամբողջ քաղաքը։ ամբ Հա գալիս էր խոսել այն մասին, որ այս առանձնավորությունները արյան ցարավ անգութ մարտիկ են եղել։ Անգութ։ Հա Երևան մեր մոտ էլ թե մենք որևէ դիվվացի կարողա դու չես մասնակցում, նայում ես։ Ինչպես է քո դրամատրվացիונה դրա նկատմամբ։ Մեր բրնսկա մարտի մասի խոսք եղավ մի խանութում։ Ass ist das, Herr Arthur Abrahami, Boxe. Assi, ha, tesa, hahtes. Ass ist du wunsch jetzt gar um Box neues. Mutatasi, assi. But ich ga te. Ass ist du gar um es da Japannais. Das ist neues, der wurde in ihr gut ihr Chart verschuren. Ich mutatasi tege tevis. Assonel anamatir. Oh, ikosisanov, das nicht schillatzi. Ես հավատացի եմ, ես ընի չեմ դստում նայեմ բոքս, թե դե մարդիկ ո՞նց են տալիս չա, ես լասիմ, «Ահա, տավես, տավես, արա, տավես, փրենսկետին» դե դին, կա բույ բեսprawil, չէ՞, առանց կանոնների մարդ, որ վերջում էլ թեռնում են վրան տուր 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 տուր, ենք քան են տալիս, միчём միքը դատավորը քացվում ճանգից փրկում է։ Ու մարդը նստում եւ հաճույք է զգում դրանից։ Քո այս մտեցումը քես պոտենցիալ անգուտ է դարձնում։ Այլապես դու չես կարողանա նայել այսպիսի տեսարան։ Մոգի չես ուսենա, քեզ դուր չի գա։ Կասես սա sport չի։ Այսպես էի նայում արենաներում իրար այդ մարտնչում երկու գլադիատորներ, որոնցից երկուսից մեկը պետք է մեռներ։ Ու մարդիկ նույնիսկ մեծ գումարներ էին տալիս այդ յևի խաղերին, որ պեսի մոտիկնստեն, մոտիկի տեսնեն, թե ինչպես է մեկը մյուսին սպանում, երբ որ սպանում է, այդ սպանելու ժամանակ հապում խփում ու բոլորը գոչում են ու ուրախացած թե սպանի, սպանի, սպանի եթե սպանի կանչողները նույն մortaspan-ներն էին։ Քրիստոսի խաչի շուրջ հավաքված շատ-շատերն ասում էին՝ խաչի իր նրան, խաչի իր նրան, ուրախանում էին։ Նրա արյունը },\\ մեր ու մեր ворթիների վրա լինի։ Պետք էլ իրancs արյունը ворթիների ու իրancs վրա }`բերեցին 41-ից 45 թվականների ու 39-ից 45 թվականների գենոցիդը, որ եղավ հայաների ազգի վրա որ այլն է թողա մեր վրա ու մեր որդիների վրա ու դա գալիս էր հիմա այդ խաչի շուրջը հավաքված մարդիկ որ նայենթե ինչպես է խաչի վրա չա չարչարում տանջվում մարդը արինակամ լինելով ու այդ ցավերի մեջ նրանք կարող են ասել անգութ մարդիկ որ կարողանում են նայել այդ տեսարանը թեկոս իսկ գտնուես որ մարդը չի նայի այդ տեսրանին որևէ ճիվով որ նաթը միջնադարում մի քիչ ծառվից եմ գալիս որ անգուտ բանը մինչեւ մենք չպատկերացնենք հիմա գտա ծերտոսքին ու չի կարողնա պատկերացնել իրականում ինչի այն։ Մի հատ բարկ ընդունեք ընդ ամենը։ Միշտ ադարո մարդկանց պատժելու մեթոդներ կային։ Ցանց էին կապում, մեջը կծցու էին սոված կրիծներ, կրիծը որտեղ չունի ամսովածը, սկսում էր ներսից ուտել մարդուն, ինքը կկապատերի, ինքը կտեսնվի, թե ոնց է կրիծը ուտուն կրսկավանդակը ցակում մտ թոկերի մեջը։ Միինչեւ որինք է տանջանքներից մեռնում էր, եւ սա համարում կամ երբ անգամ քրիստոյաները նստեցնում էին սուր դիզակների վրա սրացային որուեբանի ողնում էին որ ինքը իր ցանրության ուժի տակ այդ դի դիզակը մտիկ է գլխից դուրս կա դուրսկա, բայց դա տեւի մեր ժամեր թե դե, ինչպես է մարդը տանջվում մեռնում այդ տանջանքներից այս բաները անողները անգութ մարդիկ էին այս բանին հավանություն տվողներն էին անգութ մարդիկ հասկանալի է իմ օրինակ մեր երկրին դել ընդունես որ մահապատիժը վերացնեն։ Ես կոոում եմ դրան այդ վերացնելուն։ Իմ իմ համար կոոում եմ։ Ինչը, որը թե ոչ ոք իրականությունի մարտի տանկը վերցնելու բացի աստծո։ Էդպեսա։ Ոչ տեղերքա մահապատիժը անում են ու տեղերքա անում են հենց նման մեթոդներով։ Այսինքն որքան կարող են տանջեն, չարչարեն, միջև իրանք հանգստանան, ասեն որ սրան այսպես չարչարվելով հանգստացավ, մանավանդ այս պատերազմների ժամանակ շատ եղել որ մեր գերիները Ադրբեջանում ինչ-որսի տանջանքներ էին ենթարկվել ովքեր որ գալի ծրել են Միքերպեկի պատմելը տեսնում ես ինչ-որսի դաշան հոգեբանություն ունեն ու մի մտած եք թե մեր զինվորները ASCII-ը էլպես չեն արել դրանց Կամերա ազատամարտիկները ինձ եղել ազատամարտիկ պատմելա ես զարմացել եմ էլ եթե դուք էլ եք կարողացի այդպիսի բաներ անել չեմ աղցելու բան չի որ ես ասեմ եկերեցում ապշիլի ված մեր հա ախբեր Դանդ չանագում ա դույլես նրա նման դու, դու չպետքի կարողանաս դա պատկերացնել նորից եմ ասում сад գծրա քրիսին բայց քրեսավ այլсад գծրա էլի ոչ թե անվայեցի վերով դուդ քրսնել իրան մեկիշ լավաց կա որ ինձ մահապատժի ենթարկեցին այս մարդավարի ենթարկեցին ոչ թե դաշնաբար դա իսկ քրիսի համառ հոգեհանանում դա մեր սրտի վիճակն է ինչ պիսին ենք մենք իրականում շատ բարի է Որnak այդ երկրներ կան որ մահապատիժ ենթարկում են, դա համարում են մարտահասիրական մեթոդ, թե որքանով է մարտահասիրական չեմ կարող ասել, բայց ամենայն դեպս ներարկում են սկզբից ցավազրկող ու թմրենցնող նյութ, մի քանի սprից էլ է, ասես իրար հետևից։ Մեկը անջատում է այդ մարդուն, թմրում է, անջատվում է, հաջորդը թույնն է, սկզբում մերնում է։ Այսինքն որ այս մարդը ցավ չզգա, ված չզգա, բայց պատիժը պիտիի կատարածվի։ Հայլ մարդու մտածման մի ուրիշ ձևեր։ Այս մարդկանց համարում են բարեգութ մարդիկ։ Բայց արդյունքը նորից սփանությունն է եկա։ Բայց հետո քեավորածն չի ուզում մարդուն սփաննել, ուզում է մարդին փրկել եւ փոխել։ Մենք որպես քրիստոյաներ պետք չի մտածենք մարդկանց ոչինչի հասնելու մասին, մարդկանց փոխելու մասին պետք է մտածենք։ Ինչ կարելի անել, որ այս անձնավորությունը փոխվի։ Որ չէ, ժամանակ մենք դաշնակ ենք վարում նույնիսկ մեր եղբայրների կամ քույրերի նկատմամբ, եթե հանկարծ նրանք մեր սրտով չեն, մեր սրտի ուզած բաները չեն խոսի, ասեք էլ կարող է։ Դա էլ է դաշնակության մի ուրիշ մտածում։ Հասած իրա մաման այդպես չէր մտած իր երեխայի վրա, բայց դուքը մտածեցիք, գիտես ինչու, որտեւ իրա մամայի սիրտը ուրիշ ձևով է բախում իր զավակIAM-ը, քո սիրտը լրի մեկ ուրիշ ձևով։ Նրա մեջ գուտկա իր զավակի նկատմամբ, քո մեջ դատաստան կան նրա նկատմամբ։ Մենք սրանով տարբ Գերմանիա, երբ որ պատերազմի ժամանակ երիեր վերցնում, դուք շատերդ նայած կեննեք այդ ֆիլմեր باندې։ Ինչպես էին վարվում երիներին հետ։ Իմ pap-ը սեղել է ռազմագերի, ինքն է պատմել, ինքը 4 տարի եղել է Գերմանիայում պլեն։ Ինքնասած, այն ժամարում, որ ինքը եղել է համակենտրոնացման մի կարճ, մի քանի, մի ամսվա ընթացքում 600.000 պլենից մնաց 6000 մարտ կենթանի։ Ինչքան հայտի ռանդաուշ այդ բաները որ կա որ լսված էր լրիվ կերան ամենիշ կերան սկսեցին իրար ուտել դա կանիբալիզմի անցավ իհսպես էին ոչնչացնում առաջ մարդու ինքնությունն էին ոչնչացնում եթե նայես մարդուն էին ոչնչացնում բազմաթիվ գերիներ էին տանում այդ գերիներին տանում էին դու էլ չմանրասեմ ինչ-որի դաշն վերաբերմունքներ Անհանգամանուկները ընդանուր 100 հազարավոր մանուկներ տեղափոխվեցին այդ համակենտրոնացման ճամբարները, որտେսին դրանց վրա կատարել են լաբորատոր փորձարկումներ։ Նորանոր տեղորայքներ ստանալու համար բաժետարարները երեք էին։ Երեքը բա ինչ էին, երեքնելու զինվոր չէին, օ կրվող չէին։ Բայց այսպես էին վարվում նաև երեխաների նկատմամբ երկրագնդի եվրոպայի ամենախաղաղագիտ քոչված ազգը։ Ամենախաղաղագիտ քոչված ազգը ամենաբիրտ մտածումների ցոցաբերեց։ Որս։ Մի film նայեցի՞ս։ Մի հрья գերի էր։ Այդպես պլանների հետ խոսում էին, էլի, թե Աստված ինչի թույլ տվեց որ հрьяները հաստենես վիճակի։ Ու ինքը էլ շատ վիրավորված էր, աշուցել էր վիրավորված։ Աս մա դե ինչ դաժանություն արեցին իմ նկատմամբ, սա էլ հոգեբանական դաժանություն։ Երբ որ բռնում են նրանց երեխաներին ուզում են անջատեն ցնողներից ասում եիմ երկու երեխés երկու տղեկ էին փոքրիկ դրծեցին afton որ տեղափոխին գොරրում էին բանի միջից papa papa եսել ուզմե wase իրանց եթե ված մեկ էլ այդ գերմանացի օֆիցիերն ասեց կայնս հրաフト մեքինան դա իրանք որ գերմանայում ապրող հрьяաներին գերմաներեն գիտեին երեխékներ իրանքել ասում ենք անցից ասած արի սեղ ասեցես գույն դի գկնեն էս երկուսը երկու տղաները ասեցի հա Ասես թույլ եմ տալիս մեկին վերցնես, որին ուզում ես ընտրի։ Աս մեր քույրը գսից, որ իմ papa-ն ինձ pap-ային զինի։ Մի մեծ երեխան մտածմեր դե ես մեծն եմ pap-անից կընտրի, փոքրին մտածմեր ես պստին եմ են, pap-անից կընտրի։ Աս մա դու ո՞րն ալ այն փոխարենում կընտրեիր։ Այդ մարդը շոկի մեջ էր ու արդեն վնասված էր։ Եկի՞ տես հարցը ինչի՞ մա, որ այդ գերմանացի հոգի չէր, որ երեխից մեկին տան, այլ ի վերջո ոչ մեկին չտվեց։ Եթե չի խնդիրը, նա ուզեց հոր աճին երեխային այդ դաշան վիճակի ներկայացնել։ Երեխայի երեխեքի աճին վարկապեկել հորը, որ երեխաներն էլ հայրենի հոգեբանությունում վնասված իրարից բաժանվում են։ Սայլ մոտիցում է, և սա անում էր քաղաքագիրտ Գերմանիան։ Սայլ դաշանություն չէ։ Թուրքերը ինչերը ընתարկեցին հայրեն ցեղասպանության ժամանակ բնաջնջում էին ոչ մի բանի համար լոկային պատճառով որ դու մեր ազգի չես կամ դու քրիստոնյա ես հինքանած ճեղքում էին ծուրը մցնում էին փորը բացում էին դերևեն հանում էին սրի ծերին որ գրազը դեստենով գաchtig տղայը թե աղջիկ այսպեսի ազգային եւ այսպեսի ժողովուրդ կարող ենք դրանց համարել բիրտ ազգ դաշան ժողովուրդ արյունարբու արիան ցարավ եւ պատերասեքի մեծը ասեմ երկրագունտը գիտեք ինչ էրա տեսել Երկականդի ամեն քար, թուբ, ծառ, ավազ, ամենը կարծես աչքեր ունեն, այդ ամեն ինչը տեսել են։ Ու մի օր, մի օր այդ ամենը պիտի բերեն դատաստանի։ Ինչ որ մենք անում ենք, ինչպես բարվում ենք, դու մի մտածիք, մարդ ել չեն յակում, այն ձերտան pattern-ն անգամ տեսնում են դա ու մի օր դատաստանի ժամանակ պիտի դան վկայելու, քո արարքների, քո մտածելակերպի, քո մտությունների վրա իսկ այստեղ Տերևասած դուք ձեր երկնային հուրպես գտածիր տեղ եք ողորմած եք որովհետև ինքը գտածիրտե նաև ատերի նկատմամբ իսկ ցամեն կարող ենք անել ոչ թե մեր մարտկային բարույթը որ մեր մեջ կա այլ աստծո մեր մեջ եկած բարույթ այն լուսավորից իջնող բարին որ կա մեր մեջ այն կատարելությունը որ մեր մեջ Քրիստոսի սիրտը առաջանա, որպես նոր ծնված, մարդ, նոր ստեղծագործություն Քրիստոսի մեջ աճած եւ նրա կատարելության չափին հասած, որ մենք կարողանանք ճիշտ վերաբերվել ու Քրիստոսի պես վերաբերվել։ Տուք <coughs> բոլոր այդ Թերեզայի մասին, գիտեք, Մայր Թերեզան։ Ինքը նջեց, գնաց, ուր գնաց Թերեզան աստծից։ Երկինք գնաց եւ դժոխք Դու TypeError-ը ասում եմ, թե մեր Եկեղեցու չէր դժող կգնացի ուրիշին։ Չէ։ Բայց մի կաթոլիկին, կաթոլիկ Եկեղեցու մի սпасավորքին կարողացավ այնպեսի մտիցս ցույցաբերիլ գտա սրտունքյան տեսակերից, որ նրան համարեցին երկրի վրա որպես գետության մայր։ Ամբողջ յանքը դրեց ворբերի, իվանների, բորոդների նրանց օգնելու, բժշկելու իրա церկերով իրանում այդ ամեն ինչը նրանք իսկսի անոն կարողացան վաստակել որովհետեւ ես ասում եմ այո մի կաթոլիկին բայց որի ներսում բաբախում էր Քրիստոսի սիրտը որտեղ մենա Քրիստոսը կարող էր այդպեսի բան անել ինչպես եւ արեց մեկը ով տերերի տերներ Թագավորների թագավորը որ ոչ մի բանի պակաս չուներ սուրբ էր սրբությունների հոժարվés երկիր գալ մերնել ոչ մի բանի համար որտեղ այդ ոչ մի բանը մենք էինք ոչ թե մեր առարկները մեր արժեքը ոչինչ էր Ոմար դու ոչինչ ես։ Քո գործերը ոչինչ են, եւ քեզ ընդրողը պղծությունն է։ Բայց հանկարծ մի օր որոշեց ինքը գալ ու դառնալ պղծություն բոլորի համար, որպէսի փրկագնի մարդուն։ Սա նշանակում էր նրա մեջ մի սիրտ կար, բարեգութ մեր բոլորի ու ամբողջ աշխարհի համար, որ նա չեկավ աշխարը դատելու, այլ եկավ որպէսի աշխարը նրանով փրկելու։ Որը մյութը ինչ ազգեր են եղել մեր շրջապատող ազգերը ինչ են արել մերի հետ մենք ինչպես ենք սա չի խնդիրը խնդիրն այն է որ եթե մենք ունենք Քրիստոսի ឈիրեթը դա չենք նրանց համարել աղոթել ոչ թե կրակի կայծեր կൂട്ടակելու համար այլ որովհետեւ նրանք էլ ավիտարանի բրգոցյան խոսքը գտնեն ու փրկվեն։ Սա շատ է կարևոր։ Եթահստություն կամ գթարատություն գթարատը նշանակում է ահելի առատ դրություններ ունեցող անձ։ Իվեժոյես փորոսածի մի օր պիտի բերի դատաստանի մենք բոլորս բոլորս լավ դեպի պիտի կանգնենք աշու դատաստանի առաջ Ո՞մանք կստանան իրենց բարի գործերի հատուսը չէ՞ այտեսի ասումա բոլորը դատվել են ըստ իրենց գործերի լավ գործունես պետք է ստանա դրա վարձք մի բաժակ ջուր եմ թե պիտի ստանաս դրա վարձքը ըհնի բաժակ ջուր եք տես սրա վարձքը կստանաս խանութից է կարը խանութի առածի վարձ կստանաք ապարատից վերին ապարատի արվից վերին արվի Եսի քեզ վերադորն։ Աշի կոմոդիցումը կախված է ինչպեսես դու վերաբերվում աստված քո գործերի կը կշերքի իր կշերկով։ Երբ որ Բաղդադսար տար թագավորին մի ձեռք գրեց Մանե Մանե թեկեղ ու Փարսին, չհասկացավ թե ինչ էր, բայց որ բացատրեցին որ աստված ասած կշերկով կշրվեցիր եւ թեթև կդտվեցիր։ Իմի շատերս մեր կշերքով որ մենք կշռում ենք մենք մեր, մեր ավ կշիրենք տալիս այո ես, ես ուրիշ եմ համացան եք որ բոլորս էլ այստեղ առանց բացառության ես եմ ծեր դիմացին մենք մեր մասին միշտ ունենք բարձր կարծիք ես ով մյուսների նման չեմ հիմա եթե ասեմ ո՞վ է ձեր մեջ գտասիրտ ձերել որ չբարձր եք ձեր մեջ ասեք իհարկե ես բարդը միուր արմեն իղփար ու վասմա հামার այն կարթը որ մեր քույրիկ ասել էր կարթը ոն արմեն լասե թոբխոս կվոն ֆեր Իմանի մատը որ էս բանը։ Այ մենք ծիծաղում ենք, բայց մենք բոլորս ենք այդպեսին։ Բայց տերը դնիկա շերքին ու կերևա քո քշիրը։ Հังարց պատկերացնեք, որ իետորը տերը դնիկա շերքին նուասի դու թեթև կտնվել եսիր։ Մենք սրան համար արժե որբեսի հոգանենք մտածենք։ Ուրեմն Եթե ասիք մարդ կամ բարի մարդ, անգամ բարի մարդու աչքերն էլ են բարի։ Բարի մարդու գործերն էլ են բարի, նրա մտածումներն էլ բարի են։ Անգամ բարի մարդը կարող է շրջապատից վկայություն ստանալ, որ ինքը բարի մարդ է։ Եղելա որ ասենք մեկին հարցի, ասում հա ինենց բարի մարդ է ինքը։ Այդ ինչ են ասել բարի մարդ, այդ մարդը բարի է եղել, որ ասում են։ Օրտակ մի սերոժ եղբորնով ա իշում։ Իրան ասում էին դոբրիսերոր։ Գիտեք հենց ինչ են ասում, այդ դոբրին։ Ինքը բարի մարդ է իհեսը <laughs> ճանաչիլ է բարի մարդեր։ Եվ նրա շրջապատը ճանաչում էին որպես դոբրի սերոր։ Էմեկին է շրջանում պիան, չգիտեմ ինչ, մեկին չհանանում մեկ, դուսընկա, չգիտեմ ինչ, մեկին չանար։ Այսինքն մենք մեր ցանկով, warkով, մեր մոդելացումներով հանկարծ մի հատ անուն ենք ձերկ ելում վաստակում անգամ մի շրջապատից, որը կարող է դարդառնալ իրական։ Այդքան է պսաբրենք մենք, որ մեր շրջապատի մարտիկին անավատն է, չկարողanakով վրա պատpanաց, ասի բարի մարդեր ինքը խղճո մարդեր ինքը մաքուր մարդեր ինքը ճշտախոս մարդեր ինքը արդար մարդեր ինքը իսկապես քրիստոնյա էր ինքը այլապես այնինչ որ մենք ենք մեզ գովում, որ stdin-ն իրալները նրանք են, են, ովքեր իրենք են իրենց անձ գովում, այլ ընտրյալները նրանք են, են, ում Տերն է գովում, որովհետև մենք արժանանանք Տիրոջ գովասանքին անավա ժամանակ շատերս էլ տղամարդիկ հատկապես Ումեջ եղեւ ու բաժակը վերցնում ասում ենք Աստված ամեն մարդու սրտի ճ압 10 իրան։ Գիտե՞ք ինչ են, ենք դպի ասում, որտեղ գիտենք ամենամեծ ամեն սիրտը մենք ունենք։ Ու Աստված իմ սրտի ճ압ը թող ինձ տա։ Հիմա ես որ հավատքի մեջ եմ շատ, ական համ ասել եմ նայում ասում եմ, ասմեն, ինչ լավ որ Աստված ամբարիշտի աղօթքը չի լսում։ Բա որ իմ սրտի ճ압ը իմ աղ տարինց, ինչ պտիլներ իմ վիճակը։ Բա չհիմա էլպես չեմ ասում, ես ասում եմ դեր քո սրտի ճ압դ ուր ինձ։ Ինչ է իմ ս ով կարծի թե քո սրտի ճապտուր ինձ ին բրոմիտուր քո բրովտուր որտեղ ին փուրը այսքան է ասո փուրը այսքան է մենք որ մեկին մի բան ուզենանք տանք ո՞նց ենք տալիս որնա գու վերը թորնիկ դեմի որ կոնֆետես տալիս վażում լրի վերջում է որ ասես մի հատ կտաս պապին տա տին չիդո որտեղ իր բուրը այսքան է պապի բուրը այսքան է ասո բուրը 1 խավատի կուշիթի լամեիդ որտեղ ասո սիրտն էլա Այդքան մեծ։ Պողոս առաջալը հոգերանում հрьяաների համար։ Ինքը չէր կարողանում հังստանալ, երբ որ տեսնում էր հрьяաները կռապաշտության մեջ եւ Քրիստոսին մերժած, Քրիստոսին մերժած։ Տեսեք, իհարկե, ի՞նչ է գրում Պողոս առաջալը Ռոմիացի 9-րդ գլուխ 1-ից 5-ը խոսկերում։ Ճշմարիտ իմ ասում Քրիստոսով եւ չեմ ստում խղճմտանկս է ինձ վկայում Սուրբ Հոգու։ Ես թե ուզում եմ կանգ առնել։ Իմ խղճմտանկը ինձ վկայում է Սուրբ Հոգու։ Այսինքն մարդը ունի խղճմտանկ, որը Սուրբ Հոգու ազդեցության տակ վկայություն է տալիս։ Ինչու եմ ասում, սա օծություն է։ Սուրբ օգու ներգոլ շնatak վկայությունների տալիս ինչերի այդ վկայությունը որ մեծ տրտմությունը ինձ ու անհատում ցավիմ սրտին որ ու հետեւ քրիստոսից հերացած երթումով խնդրում է ինձ ինձ նզով գլնել իմ եղբայրների եւ մարմնով ազգակիցների համար որ իսրայելցիներն են նրանցն է ወրթեղությունը եւ փառքը եւ ուխտերը եւ օրենծությունը եւ աշտանունքը եւ խոստումը նրանցն են հայրերը դրանցից ըստ մարմի քրիստոս որ է բոլորի վրա հավիտյանս ուրնյալ աստված ամեն Դես էստեղ ինչ ասում։ Ոսիմի ցավ կա, այդ ցավը սուր փոկուց էր, տրտմություն եւ անհատում ցավ իր սրտի, ինչու հрьяնեի ասոց հերանալու պատճառով։ Եվ ցավը այնքան մեծ էր, որ ինքնաս է ես հոժարեմ նզովք լինել անգամ մենակ թե հрьяները փրկվեն։ Էդ ինչ մարդ պիտի լինի, որ համազայնի ինքը նզովյալ դառնա, բայց ող իմ ազգը փրկվի։ Էդպեսի մարդ առանց չկա երկրի վրա։ Դա կարողանալ գիտեք որ մարդը ով իր մեջ ունի քրիստոսի շիրտը։ Մենակ քրիստոսի կարագած ես կարող եմ նզովք լինել, որպեսի դուք բոլորը դառնաք ասորնյալ ворտներ, որը այդպես էլ նա արեց գողգոթայի խաչին։ Այսինքն նրա որ այդ Աստված մեզ փողի այնպես է շիրտա, որ մենք կարողանանք հենց իրպես բարվել, իրպես մտածել։ Ես ասում եմ, որտեղ քրիստոսը ինքն էլ անեց դարձավ մեզ համար, ինչպես գրված է անիսյալնա, որ կախված է փայտից։ Ենայ նա եսինան օմ գոծեցին արք ու իրոչը որ քրիստոս չմնաց նզովյալ չմնաց անիցված չմնաց խաչից կախված չմնաց գերեզմանում չմնաց դժողքում այլ երրորդ օրը Սուրբ ոգու զորությամբ կանդեց մահվան կապանքների եւ հարություն առ ամերելներից այնտեղ սանդարամետում այդ դժողքի տիրակալը շամպես աթամներով բերեց դժողքի ու մահվան բանալիները հանձնեց քրիստոսին շամպես իր ամբողջ ոհմակի այդ միասին Եննահարյուրի ճն առավ ասելով ես հիմա ունեմ իշխանություն իրավունք դժողքի եւ մահվան վրա ուրեմն ահ քո հայթոցը ուր է գերեզմանքու աղթությունը այսօր որ տոնում են քրիստոսի հարությունը այս սա է նրճակում մի շաբաթ հետո երկու շաբաթ menk'el որ տոնեն այլ ես պիտի menk'erchakeng menk ինչ պետք է սարճակենք որտեղ սա սատանայի սա ամենամեծ ծավնի իսերդին որտեղ նա սա չի կարողանում լսել եւ սա չի կարողանում անկալել Իհայտ ամենից զերներ, բայց դուք մերժեցիք իսկ հեթանոսները, որ դրանից ոչինչ չունենին վերցրին։ Հանկարծ հեթանոսները գալիս, ընդունում են Քրիստոսին, հերյաները ոչ էլ հლა սпасում են Մեսիայի գալստյանը, այսա էր ցավի սրտին։ Հիմա դուք կարծում եք մենք որպես հայեր, մենք կարող ենք Պողոսիպես աղոթել հայազգի համար, ով կարոս եսն դրա ես, մոժարի ես, մնսով գլինեմ հայազգի համար, մենակ թե հայազգը փրկվի։ Մենակ չաշքա։ Որտեվ դա չի ասի, չեք կարողանա ված մեծ ազմիթ հավերի քիչեր հрьяներից իր օրտություներով առաջի ազգը երկրի վրա որ պետությունը հրճակես քրիստոսիա երկիր բոլոր երկրագնդի մեջ համարեց հայաստանը հարճակում եմ քրիստոս քրիստոսիա երկիր սա արես տրթաթակավորը մենք հելունենք խոստումներ ու մեծամեծ բաներ բացmegen հայրաների պես կուրացանք մենակ անունը մնաց քրիստոնություն մեր ազգը մենակ անունն է մնացի քրիստոնեա մնացած բոլոր առարկներով հեթանոսություն անբարիշտություն սնոթի ապաշտություններ անկա մոգադավան երկրեցիներին իրար հետ ունեն նորմալ փոխաբարերություններ սանույնպես ցավը որ պետք է մեզանից յուղական չորը իր սրտում ըսկա որբիսի մենք մեր աոթները բերենք աստված էս վիճակից բժշկություն տա Իսք արդ ի՞նչ ասենք այն որ հետանոցները որոնք արթարության հետեւ չեն գնում հասան արթարության այն արթարության որ հավատից է իսկ Իսրայելը գնում էր օրենքի արթարության հետեւից բայց այդ արթարությանը չհասավ ինչու որովհետև ոչ թե հավատքի հետեւից էր այլ օրենքի գործերի հրոմեացի 9-րդ գլուխ 30-ից 32 դե, նրանք բախվեցին գայթակղության վեմին այն վեմը որի մասին ասած Ոն վրա որ ընկնի, պիտի ճզմի նրան, եւ ով որ նրա վրա ընկնի, պիտի փշրվի։ Սա Քրիստոսն էր, որը դարձավ Իսրայելի համար որպես գայթակղության քար։ Իսկ քեզ համար ոսած թանկագին անտյունակար եւ እንտիր վեմ։ Քրիստոս մեզ համար թանկագին անտյունակար է, እንտիր վեմ, իսկ շահավատավորներ համար գայթակղության քար։ Մենք այդ գայթակավազների համար պետք է աղոթենք եւ ցավ ապրենք այնպես, ինչպես որ մոուսը ապրում էր իր աների համար։ Ուրեմն օտյալ աշնավորությունը իր մեջ կարող է ունենալ գտահարտություն, որը ոչ թե գամ Մսից եւ Արյունից, ոչ թե գայ ենչարի եւ բարո գիտության цаրից դերսած բարից, այլ երկնքի հորից իջած լուսօրից իջած բարին, որը լրիվ ուրիշ դրսևորում կբերի մեր մեջ, լրիվ ուրիշ: Ասոն հագիրի եւ բավարար ընդունելի մակարդակով: Հрьяաները չվերսեցին, որովհետեւ գորոզ էին: Հիմա էլ են գորոզ հрьяաները: Եթե таныստերը վերցին։ Հիմա պատկերացրեք, որ դու գնում եք մի հատ մուրացկանան, ասնած փող է խմորում քենից։ Այդ մուրացկանան որ մուրում է, որ դու փող դաս, կարող ասի, չէ, ամոթա տար չեմ ուզում, այդպես փտիսիլի քսքի։ Այդ մուրացկանան ասա փող ա ասա, որ դու տաս։ Բայց մի հատ մուրացկան ա գալա, որ չեր վերցնում։ Շատ փող տվեցի։ Կոպեկ չեր էլի։ Կարքին փող տվեցի, իսկ Հայախմեն ջան, չի, չի լավ ա դում էլի, որ այդ Իրանեմ տալիս ենք ինքան ա։ Այսինքն մուրահսկանը ակնկալում է փող՝ ու դու դալիս ես վերցնում ես։ Մեկը կարող է փող ունի, դու դալիս ես չի վերցնում, ոչ թե նրա համար որ ունի, այլ որտեվ հպարտ է։ Եա, ո պատում է ի ժերմինաց։ Շատեր ես որ գիտեք ինչի հավատքի են մոտենում։ Ա, ես ի՞նչ մեղաուր եմ, պատում ե ես թե համ նստեմ սրան դրա կողքին, միարի նստի։ Իսկ մենք մուրահսկաներն ենք, մենք ի՞նչն ենք, այն ինչ տվես մենք սիրով վերցեինք եւ սիրով վերցնում ենք։ Որովհետեւ մենք Այսու դثار ցրտության կարիք ունենք։ Գտասիթ մարդը ուրախացողների հետ ուրախանում է, լացողների հետ լացում է։ Ռոմացի 12:15։ Հիմա մի քանի օրինակներ բերեմ սուրբ գրքից։ Տեսնեք այն ինչպեսի մտածումներ ցուսաբերեցին աստու 6 մարտիկ։ Աբราհամ ረሻ դերի եկան եւ ասացին, որ Սոդոմ Գոմոր քաղաքների պետք է այդվի կրակով։ Չի այս արդյոք դերը մի բան կար, անի առանց իր ծառաներին հայնելով, ծառայ Աբราհամին, Աբราհամին եկել երասիր, որ այդ խախակները պետք է կորցան։ Ես իհանդում գո որ խախակները իմ մտածելով ըստ Աբราհամի, ես ի՞նչի կորցան։ Ինձի ինչ։ Բայց չէ, ինքը հոգի էր անում, ոչ թե սոտո, սոտոմ գո՞մոր։ Մի անգամ էլ շիշս հովտին։ Հովտը այդ գشتվել էին անասունների паշջորով բաժանվել էին, բայց հո իրասիրտ հովտի նկատմամբ չեր փոխվել։ Ու, եթե դիև որ ծննդոց 18-23-ում ասում է միթի անբարիշտի հետ արթարնել կկործանես եւ չես խնայի այնտեղին որտեղ 50 արթար գունի ելնի։ Ես առավոտը, հենց այսօր առավոտ մտածում ասում եմ, լավ, Աբրահամն չի, այտենս խորդեց էլի 50, 45, 40, 40, իմ տرامբանությամբ, գրաշը ման չկա, գտես ման գրաշը։ Իմ տرامբանությամբ ասում եմ, եթե համազեն կենեն, համազենը չի չի։ Աբրահամը գուցե մտածում է Տեսնես, ʁովտը աղջիկներ ունի, տղե ունի, դե փեսե ունի, հարսներ ունի, եթե դրանք ունի thorns-եր ունի, մի 50-ն ուքի չեն լնի դեսնես։ Եթե 50-ն ուքին քասերուն ունին այնտեղ, ինքը ինք արթար մարդ էր։ Ինքը շատ անգամ ականատես էր եղել, որ ʁովտը ուներ արթար մտածելակերպ, չարիքը չսիրող մարդ էր։ Անորեն բաներ չսիրող մարդ էր։ Ինք իր այսերունտին է սովորածած կլինի, որ իրան նման արթար կլնեն։ Դեսնես 50 արթար ու լինի չես խնաի այդ խաղը որ 50 արթարի խնայես ասես կխնայեմ ասես բա ու 50 չեն դրանք 45 ելենք էլի խնայես ասես կխնայեմ չբարգանա դերես բա ու 45 5 5ի չավ վերջում 10 ասես դու պիտի 10 արթարի չլի խովդի տան մեջ ասես 10 արթար ասես 10-ին էլ ու երեշտան էլ փակեց խոսքը այսինքն երեք արդեն մանրացնես Իմա ես ես մի հատ հարց տամ Ինչու էր Աբրահամը այսպես մանրացնում դրա հոգը ղովտներ իր եղբոր որդին Բաշեը փոր հրաշակները եկան Սոդոմ Գոմոր քաղաք ղովտի տանը մի 기շեր ել մնացին մի անգամ ղովտը չհարցեց Աբրահամի մասին ասել բա Աբրահամի հետ ինչ կլնի ղովտի համար մեկ էր Աբրահամի հետ ինչ կլնի բայց Աբրահամի համար մեկ չէր ղովտի հետ ինչ կլինի բարձ Հավատո՞ւմ եք, եթե մեկի մեջ կա իսկական ցիրտ, գտա ցիրտ։ Նա ուրիշ ցիովի մտածում եւ վերաբերում։ Եթե մեկը ճունի դա, դրա համար անամ սերավնո։ Մեծ բանը ասենքա չեմ իշու բովակերել, մեր բանաստեղնելից որ աղջիկը ասմակնա մորը ցիրտը բերտուրինս, որ հավատամ դու ինքդ ցիրում ես, այթում ասմա մոր ցիրտը հանումա ճամփին, որտեղ պլաստո մգնումա մոր ցիրտը գոսում էլ, ասմա որ ոչ մի տեղ չծավեց։ Այսինքն ո՞ն հանած սիրտն անգամ մտած մեր ընկարել հանկարծ որով է դեղ չթավ, այսինքն հար համար մեկ էր թե իր մոր սիրտը ո՞նց կտանի կտա իր սիրած աղջկան։ Ես որ շատ ընտանեկներում հենց այսպես է։ Շատ շատերը շատ՝ թե հենց այդպես էլ իրանք մայրերին դարձնելին իրանք համար ոչ մի բան։ Կամ կնոջ կան որևէ մեկի ցանկությունը ապովիլ համար պատրաստ են ամեն սիրտ ճեղքել։ Բայց մոր սիրտը մեկ անգամ մնում է սիրող, որովհետև այն մայրական սիրտ է։ Հասկանալի է։ Այն մայրական սիրտ է։ Բերի։ Եկեք այս սաթերը դուրս եկան գնացին։ Лаվ գնացին, գնացին։ Տուրները չեք ավելի լավ տեղ են գնացել, գուցե ավելի խելացի են իրանք ավելի իմաստուն շատ հոգևոր մենք թատրեինք։ Ոչինչ։ Բայց այթալուսը դուն չեք վարկաբեկում։ Ինչի՞ք վարկաբեկում։ Ла ինձ վարկաբեկեք մարդ եմ։ Բայց եկեղեցին չեք վարկաբեկում, չէ՞ որ եկեղեցին Սուրբ Քրիստոսի մարմինն է։ Հանկարծ մարտիկ այն ինչ որ ես մեջ կար Աստվածայինը, սկսում է իրենց մեջ սփորվել։ Եvndnak դառնում են արդեն մարդկայինի բարին էլ անգամ մարդկայինի չի մնում իրենց մեջ։ Ես գիտեմ միゃք ճարբաններ մտածել եւ խորել։ Դուք այսպես մի եղեք։ Եթե միյուր հանկարծ որ ում եկա դա ես Եկեսուս Գերանակ, ուրիշտեղ գնալ չեք ուսենա, գնացեք Աստված Ձեր հետ, բայց vat բաները մի խոսեք։ Որտեւ այսօր դուք ես Եկեսուս դուք տարիներ շարունակ այնքան լավ բաներ եք վերցրել, այնքան օրնություն եք վերցրել, այնքան բան դրա փոխվեց ձեր կյանքում։ Մի ուրացեք այդ բոլոր բաները։ Բայց դա կախված է ինչ սիրտ Տիրնել իրեն դրսեвори ճիշտ այդպես Մովսեսը ասո մարդ էր Մովսեսը սիրեց ասո ժողովրդը եւ գրված է որ միացավ ասո ժողովրդին մերժելով ինչը հավatքով էր որ Մովսեսը երբ մետրացավ մերժեց Փարավոնի դստեր ворդի կոչվել լավ համարեց չարճարվել ճա ասո ժողովրդի հետ քան միաժամանակ հղբանալ մեղքի մեջ Ավելի լավ համարեց Քրիստոսի նախատինքները կան Եգիպտոսի գանձերի առատությունը, որով հետև աչքերը հառած վարծատրության էր սпасում։ Հիմա տեսեք, մի մարդ Գելկո Մարտը կանի մեկ է, մեկ էլ անխեք Մարտը կանի, որ թողի ղարշություն, գանձ, թակավորություն ու էդ համիանամ այդ ժողովրդի, որը չարչարվելու պետք է տանջանքներով անցնի, խաչի ճանապարհ պետք է անցնի։ Բաց մոսս սանդրից, նաч սիրից իսկ այստեղ շեշտումա ախբանալ մեհքի մեջ եւ ներժեց Եգիպտոսի գանձերի արրադությունը բայց աճկերը առանց բարձրատրության էր սпасում այն հարցը կար էլի որտեղ նրա սпасած բարձրատրությունը երկրային վածքը չէր ոսկի արծաթը չէր նրա ստացած վածքը աստվածայիններ այն խաղաղը որի ճարտարապետն ու արարիչն աստված է նասրաներ փապագում հիմա մենք ինչ վածք ենք փնտրում Ովքեր են փնտրում երկնայինը, այն քաղաքը, երկնային Երուսաղեմը, որի ճարտարապետն օրարիչն աստված է։ Ուրեմն մեր բոլոր մտածումները, հայրերը պետք է վեց տանի դեպի դրան։ Ուրեմ մոսեսի մեջ է սիրտը կար, որի բաժանել աստված, բաժարով աստված օրհնես նրան, λεσես երկնային օդությամբ։ Ուրեմ մեր վերաբերմունքը, մեր ընտրությունը կախված է աստված մեր մեջ ինչ կլեցնի։ Իվան միսկ դարձնիկ յուրահատուկ եւ ուրիշներից տարբեր։ Օրինակ աղջիկը քանի դեռ չի ամուսնացել կարող է որևէ երեխայի սիրել, իր աղpor երեխին, քրոջ երեխին, չէ՞ չի կամ որևէ մեկ, դուք շատերդ գրկում եք, ասեմ, այ լայնչ լավնա գրկում եք, մանենք տալիս, փաչում եք, շատ լավ, սիրում եք։ Բայց դուք չեք կարող երեխային սիրել այնպես, ինչպես իրան մաման այդ երեխին սիրում։ Իսկ ի՞նչ է վերջཐապը, դա չեք կարող դու անել։ Գիտեք ինչու՞։ Քանի որ այդ աղջիկը քանի՞ լաչի աղ դարձի մամա ինքը չգիտի ի՞նչ է նշանակում մայրական սեր։ Բայց անկած մայր դառնալուց հետո քո մեջ այնքան բանա փոխվում, այդ երեխեն դառնմա քո դարդը մի կողմից, դիշեր շիտողում քնես, երեք շիտողում հังստանած պիտի կերս նես, խմցնես, տակնանի մաքրես, ա՜, չէ, այդպես չի։ Քես դի միտաս տարում սարկում եդ քրջ շուլա սարկում բաց պատրաստնեստի յանքը տալ նրա համար գիտեք ինչ որովհետև քո մայր դառնալու ան դառնալու անմիջապես հետո քո մեջ լսվում է մայրական զգացում որը չի կարող ներ ու... այսինքն այդ մայրական զգացումն է որ ովքես դառնում է գտա սիրտ նրա նկատմամբ ոչ թե պրոստո երեխացանելը դու գիտեք անաշունների մեջ էլ կա սիր իրան ցաքի նկատմամբ մենք որ մեզ կով ունենք հիշում եմ ցաքեր բերել դե բացինան ուղարկում ենք նախ իր Ուրեմն նախ երից վերադառնամ որ հասնում էր այն մեր խաչմիրուքին այն Հայաստան։ Մինչև էտեղ քելո գալիս էր։ Մի անգամից էտեղից հիշում էր որ տունը մոտա վազում էր բորալով։ Իտոն բոս փոս կովիկ բորոսը դու գնասած ես ի՞նչ ոնցա։ Վազում էր ճախին։ Այդ ճախտին դισε չափի դալիս մուրը։ Վազում պատածվում էին դե ճախի գորտը պատուկները եղավ մեր այնքան կարևոր չէ, ոչ միայն շատ երեք։ Բայց կովը ուրեմն որսը տակից պատուկներներ դեր քաշում։ մեր հետևից խամակներ լսում։ արա ասում եմ նայա, էսի մորս իրդնա, ինից հաքի։ մենք էլ ենք մեծ-մեծ պապաները, մամաները պետք է լինեն, բազմենք շուտ կքթելու գործին։ բայց իրանք պատրաստ են վեր շատ, ցխալներ, թերություններ կուլտալ ներել, քիշել, որտեվ նրանք այդպեսին են, այդ զգացումը նրանց մեջ կա։ եւ Իս այ շորթ համանեց։ Եվ Տերը միօրացեց Թուիլտոր, որ ես հնաջին ճաներեմ դրանց ու քեզից մեծ ազգանեմ։ Մոսեսը կարող էր դառնալ նոր իսرائیլի նոր հայր։ Բայց նա այսպես չարեց։ Մոսեսը չհամազենվեց ասուեդ։ Մարթը ասուեդ չհամազենվի։ ճամաձայն, Չհամազենվեց։ Ասես Օ այ շօwoord են մեծ մեղկ գործած եւ իրենց համար ոսկի աստվածներ շինեցին բայց իման նրանց մեղքերը ներես ներիր եթե ոչ աչում է ջնջիր ինձ քո գրած գրքից Ելից 32 32 կա, դու պատկերացミックスա ինչ խոսքա դու ասսուն ասում ես իմ անունը ջնջի քո տյանքի գրքից եթե պետի չներես նրանց ես չի կարոտ ինձ փանոսի բաւրաշածա վերցնի՞վ ջնջեր ու դու ջնջու ջնջիր ա ի վրանի դու այդ ի՞նչ մի դիեզերքում ասա համարի չափով վերցնես ոչ մի բան ես բայց դիցեք դեր ինչ արեց տերն ասաց ով որ ինձ դեմ մեղանջել է ես նրան կջնջեմ երկից հաջորդ խոստից այսինքն աստված մեղավորին է ջնջում անմեղին որ թեգուս այդ սիրտը ունի ասում եմ անունը ջնջի թե նրան տերը նրանը չի ջնջում մոսեսի մեջ է սիրտը որտեղից սա չէր գալիս մոսեսի մ�ծից եւ արուից կամ հрья լինելուց այս սիրտը իր մեջ ստեղծել էր աստված որտե ված նույնպես այդպես է վասված, սիրտ ունի։ Եթե այդ այս ժողովուրդը շատ մեծ բեռ դարձավ Մովսեսի համար։ Էնպեսի մեծ բեռ, որ ինքը էլ չէր կարողանում տանել։ Միոր տտընջմեր ծիրոջ առանց այդ ժողովրդից գիտեք դերն ինչ ասեց՝ «Դե հիմա դե այդ ժողովրդին գրկես, ուտանես ոչ ավ քո ստացյալ երկիր»։ Խնամես, ուտանես։ Այսինքն չներնված Այն ժամանակ ասի ջնջեմ, ասի չէ, դոժը դեմ տվիր, անձը տյանկը հոգի դեմ տվեցիր, դա հիմա է գրկի ուտար։ ու Եվ ասվետ, այդ ճողով որտե պաշար դարձավ, որ Մովսեսը չմտնիդ քանան երկիրը։ Էդ նույն ժողովուրդը։ Դու պատկեր ասում եք դու պաշարես դառնում հազարների բրկության ու անկարծ քո անձը դակնում դրա փոխարեն։ Եվ ասում է քո փոխարով յունները փչանում են։ Կարթամիթ մասը ուրավելի լավ լինի։ Երկրորդ օրինակ 3-ի 21-ից 28 աչում եմ թող անցնեմ եւ հորդանանին այն կոմի բարիսարը եւ լիբանանը տեսնեմ ጢրոշն աուսն Բայց Հովհան բարգացավ ինձ վրա ձեր պատառով եւ ինձ չլսեց եւ Հովհան ինձ ասաց հերիք է քեզ այլևս այլևս այդ բանը ինձ չասես վեր յելիր פסգայի գագաթը Մուտ, շուսիս, եվ աչքերդ բարձրացրու դեպի արևմուտք, հյուսիս հարավ եւ արևելք եւ քո աչքերով տես, որովհետեւ դու այս հորդանանից անպիտի չկես։ Օկիրը իստեղ է ընտախորմի պատմություն։ Հարուգсан տարի մարտ-ապրի երկրի վրա, որի 40 տարին անապատով գա, հազարամյա փորձություններով անցնի։ Հասարմի հրաժխներով անցնի։ Տերը նրա միջոցով ինչ էր ասի, օրինաց գրքերը ամենի շնարամիջոցով անցնեց ու հասարցնեց այնտեղ ասես Տեր, թույլ տուր անցնեմ, խնդրում եմ, ես ե림 ուզում տեսնել, ասես ջե ոչնո՞ւ ոչ, ոչ, ոչ էլ Աարոնը։ Ինչու։ Ինչու հանկարծ Աստված այսպես որոշեց, որ այդև նրանց վրա ուղություն կա։ Իսկum ու որ շատ էր տրվել նրանց շատ էլ պիտի պահանջվեր։ Դրա համար էս ու խնդրում եմ սիրելի իմ եղբայր Քուրիեր, դու երբեք մի հաշտվեք այն մտքի հետ, որ զեր պատասխանատվությունը փոքրանում է եթե դուք ունեք ծառայության ավելի մեծ աստիճան որքան ես առօքին մեծանում է որքան կովրայաց օծությունը մեծանում է պահանջնելը մեծանում դրան համապատասխան աշխատ հովվից ավելի շատ կպանջի քան դեն մյուս անդամից դրանալ հովիվը կամ ծառայողը պետք է ավելի կշրադատված խոսի 10 անգամ ճապի նորմի ման ասիկա հայտարարի դու իրավունք չունես սխալելու քո սխալը հետո կարող է քո դեմ դուրս գա շատ ավելի խիստ քանդի մյուսի տասսս գալա որոնը աստծո դայլիջը դու լա տալիս։ Եսպես եղա, բոչել ահարոնը մտա։ Ասեցնեմ շուրիդ հան կո տղաներին դուրտ ու բդի չմտնես։ Ուրեմ, եթե քո երեխան գնի, կինըդ գնի, ամուսինըդ գնի, ով ուզում է ալի որևէ հարազատ գնի, հանու նրանց որևէ անգամ ասը խոսքը չբորցես ծռել կամ հարմարեցնել։ Սա պատասխանատվությունը քո վրա շատ մեծ կլինի։ Փեշերդ չբրես պաշտպանելու որևէ մեկի։ Փեշերե քիփրես որևէ մեկի վրա պաշտպանելու հետո դրա պատասխանը դու կտաս։ Ավելող գնա ճիշտն ասա։ Ապաշխարության ճանապարհը ցույց տուր։ Թող ցավոտ լինի, թող վիրավորի, թող դերդոն էլ չկա, թող քո էլ չխոսի, բայց ճիշտն ասա, դու ճիշտը ասելով քո պարտքը տանում ես դրա վրա, սվաղելով, ստելով, դու հետո նրան կկանգնես դատաստանի առաջ, ինքն էլ նրան չի հասկնի ոչինչով։ Դրա համար շատ արդարmarked կարողա չսիրեն մարդիկ ճշտախոս մարդ կանս կարողա չսիրեն մարդիկ բայց դու պիտի գտնես այդպեսին ջանտախտեր Իսրայելում եւ այդ ջանտախի պատճառը Դավիթներ Դավթի մեղքը կոտորվում էր ժողովուրդը բայց Դավթի տանը ոչեվան չէր պատահում գիտե՞ք Դավթի տանը այդ իվանդությունը չէր հասել հանկարծ Դավիթը աղօթում է տիրոջը Եվ Տերը շանդաղտ ուարկեց Իսրայելի մեջ առավոտից ինչև որոշված ժամանակը եւ ժողովրդիցը մերավ ដանից ինչև Բերսաբե 70 հազար մարդ։ Եվ րեշտակ իր ձեռքը մեկնեց Երուսաղեմի վրա, որ փչացնի նրան։ Եվ Դավիթն ասաց՝ Տիրոջը, «Ահա ես եմ մեղանչել եւ ես եմ հանցան գործել, իսկ այս ոչխարներն ինչ են արել, աղաչում եմ Թող քո ձեռքդ ինձ վրա ու իմ հորտան վրա լինի»։ Ձեզնից որմեկ այդ կողոթել է սաղոտքը։ Հանքարտ ասեստերիս կորոնա թող իմ ու իմ ընտանիքի վրա կա ոչ թե ամբողջ Հայաստանի։ Իս մարդիկ ինչ են արել։ Պես են մեղավոր։ Լավ չեմ աղոթի իրंचं համար կամ ես երկրի համար։ Իս սուվերան մարդը չի կարող ասել եւ անել։ Իս Դավիթը ասせ օծյալ մարդեր թե ոչ։ Նա օծությունուներ, նա աշոճանացությունուներ, նա Սամոս ուներ, երկուներ, նա ապաշտման կուներ ճշմարիտ։ Նա հասկացավ իր սխալը, սխալի հետևանքը եւ ասաց՝ ես կաշեմ այդ հետևանքը։ Հա, միայն կարողանալ ասո մարտա։ Մի քանի տեղ կարդացամ, կներեք մի քիչ այսօր։ Չգիտեմ ինչ, որ կարտաս։ Ար아가ցնեմ մոտենամ ասո մարտին։ Շատ մարգարեներ եղան ասո մարտիք, որոնցից է սիրտ ունեցան ժողովթի հանդեպ։ Ուզում եմ որովհասի մենք էլ նման սիրտ ունենանք։ Ուղղակի աղոթենք որ ասված այսպես սիրտ տվեցի մեր մեջ։ Թե չէ, սուտի խիղճ խաղացողները որտեվ գտասերուտքինը մարտի խխճի է տակ ապած էլի ասում ենք գտասիրք համ խխճի ու մարտ դրանք նույն բանը նկատի ունենք ասենք մեկը կարող է այս սուտի խիղճը ու մարտն ասի ես հավ չեմ կարա մորթը չ չ չ չ չ չեմ կարա նայ անգամ բայց հավը տալիս թեւին տանում հայտնվում է մի հատ էսի մորթի տունձի ուրեմն պրոստո հավը մորթերը չի կարող տեստի բաց որ մորթին պատը անցնում է բամբլները քազի քազի անում նստում ու գաղմում են դումեի հավը Այդ երբ շուտի խաշարություն, եթե այդքան շատ խղճով մարդից խիչ է դիտի տանում, բрақտուտով ամենաթայ իրական կով ապրի։ Յա։ Բաժ։ Ես ուզում եմ մենք անկ իրականությունը, որ մեր մեջ եղած խղճ խաշարությունը կամ խաշպտանքը իրական հիմքերով գա եւ ճիշտ ասն աճի։ Տեսեք Երեմյան ինչ էր ասում։ Երեմյա 8-րդ գլուխ 18-ից 22։ Զվարթությունը ստերտության մեջ է եւ սիրտը ինձանում նվաղել է։ Այիմ ժողովրդի զայնը հերրու երկրից տերս իոնիմ չէ նրա թակավորը նրանում չէ հոնց կը անցավ ամառը վերջացավ բայց մենք չփրկվեցինք իմ ժողովրդի աղջկա վերքերի պատճառով կոտրտվացեմ խավարած եմ սուսկումը բռնել է ինձ երանի թե գլուխըս ջուր լիներ եւ աչկերս արտասուքի աղբյուր եւս լացկլինների ցերկու գիշեր իմ ժողովրդի աղջկա սպանվածների վրա սա աոթմեր իերեմյան Գիտնու՞ եթե իմ գլուխը սդարնուած ջուր եւ աչքերս էլ արտահոսքի աղբիր։ Ով այսպես աղոթի Հայաստանի համար։ Որ գիշեր եւ ցերեկ գլուխը դարձես մի հատ 200 լիտրանոց բոշկա, աչքերդ էլ սարնես մի հատ ողոդույն կրանիկ, կրանտ։ կրանի, կրանի, Ու դու խր լացես հարավոտի ծիկուն քո աշգի համար, այսպեսի մարդ չկա։ Տերն ասում է՝ ես ուզեցի փրկել այդ քաղաքը, ներել Մոնիկա մի հատ մարդ, որ բਾਰੇ խոսի, արթար մարդ չի գտա։ Մի, ու, մի ուրիշ խոսք արա։ Ես եկել 22-30։ Եվ ես դրանից մարդ, որոնցի Փարիզը շինող եւ խամակատության առաջին կանգնող իմ դիմացի երկրի վրա եւ որ նրան չապականեմ, բայց չգտա։ Իմա կա երկրի վրա։ Իմա կա։ Եվ գիտեք ով է՝ Դա Հիսուս Քրիստոսն է մեկը կա որ աստված նայես ու դեսավ կա կա մեկը որ բարեխոսի կա մեկը որ կասի կա մեկը որ ես կհարգեմ կսիրեմ ու կլսեմ եւ դա մեր ներեսիս Քրիստոսն է այսինքն այն բոլոր հարցերը որin մեջ մենք մեր մեջ կտեսնենք անբավարարություն Քրիստոսի մեջ աստված դեսնում է բավարար վիճակ եւ Քրիստոսը ինձ եւ աստու մինչեւ դառնում է մեր բոլոր հարցերի բավարարող պատասխանը բոլոր հարցերի բավարարող պատասխանը մեզ պետք է միայն լինել Քրիստոսի մեջ այն որ մենք ճունենք նա դառնում պատասխան է պատասխանը մեեր այն որ մենք ունենք դառնում է մեր ֆարքի բարձանքը բայց ինքնը նորից եւ իրենից մեր մեջ եկածը ա թե ինչու կարեւոր է իսկապես լավ քրիստոնյա լինելը դանելի աղոթքը կարդամ դանիել 9-րդ գլուխ 3-4 խոսքեր է, եւ ես դարձրի իմ երեսը դեպի Տեր Աստուծուն որ աղոթքս աղաչանք մատուցանեմ ծոմով խուրձով ու մոխրով ես աղոթեցի Տեր Աստուծո եւ խոստովանեցա ու ասացի օ Տեր Մեծ Աստված եւ ահาวոր, որ ուխտը ողորմություն է սփահում քեզ սիրողներին ու պատվիրանքներդ պահողներին։ Մենք մեղանչեցինք եւ անբարիշտ եղանք, ու ապստամբեցինք, ու խոտորվեցինք քո պատվիրաններից եւ իրավունքներից։ Դես ինքը իր անձը հավասարեցրեց ողորմ, ինքը չէր դա, բայց իր անձը տարավ հասցրեց նրանց մակարտակին, որ նրանց համար կարողանա այդ սրտով աղոտ կան։ Եվ արդ ո՜ մեր Աստված լսիր քո цаրայի աղոթքը եւ նրա աղաչանքը եւ փայլեցրու քո Երեսը քո ամայացած սրբարանի վրա Տիրոջ շնորհի ականջ դիր ո՜վ իմ Աստված եւ լսիր բաց աչկերդ ուտես մեր աւերակները ու այն քաղաքը որի վրա կոչված է քո կո անունը ես ինչ կարասեմ դու նայես հայաստանը տեսիք որ որ եթե ոչ թե մեր արդարությունների համար են աղաճում մեր աուտկներով քո առաջին այլ քո շատ ողորմությունների համար ով դեր լսիր ով դեր ներիր ով դեր ականջ դիր եւ կատարիր մի ուշացրու քեզ համար ով իմ աստված որ եթե քո անունն է քոչված քո քաղաքի եւ քո ժո ժողովրդի վրա քո հայաստանի վրա քո մարգաշատի վրա այ սայեպետ քերի Բայց սա ճիշտ بيرելու համար դու պիտի իհնես ներմարտու մակարտակին հասնես, որ նրա սրտով կարողանաս աղոթել իր համար։ Ոչ թե վերևից մատով ճույց տաս, այլ ոստված ինչ պիտի անի կարծես։ Նույն բարեխոսական աղօթները, որ կարտակ, ել չմանրացնեմ, դու կտեսնեք Նեմիայի, Շուրթերից Եզրասի, Շուրթերից եւ ասս շատ մեծ մարդկանց շուրթերից։ Եվ Եզեկիել Եկ ներեք Երեմյա Մարգարիջյան 13 17-ում ասում է բայց եթե չլսեք նրան իմ հոգին ծածուկ տեղում լաց պիտի լինի հպարտության համար եւ պիտի արտասկով արտասի ու աչկերիս արտասունք պիտի thapi որովհետեւ ጢրոջ հոտը գերի արնվել ցա աղութմեր Երեմյան սակայն ինքը գերի չի տարվել որտեւ նապոգնոսորտ հակավորը Երեմյան գերի չի տարավ հայները գնացին գերության Երեմյան մնաց բայց իր կեր սիրտը նրանց այդ գնաց գերության Երනා իս լացնու ਔթի դանում։ Եանբուրշ վող Գերեմիան, որ կարտակ վող Գերեմիան, նույնն է որ լաց Գերեմիա։ Երනා լալկան մի մարգարե էր նա ըմբոշտի անկը լացու կոս դարձավ ասս ժողովրդի համար։ Բայց այնպես որ մարգարեներ մենակ ինչի է որ մանկանից մանիկյուրները կսած աճուցաղ երկու-երեք բառակի բաներ ասեն։ Ես առաջոտ նայում եմ միտեղ հավակուտներ լինան վկայություն են տալի, չէ՞ թեսիք դեսան, չէ՞ դեսան, ասկո՞ւմ է որ հորինում են էլի, հորինում են աստվածան։ Ոնց են հորինի, լավանասի, լավացիստան դեր է խոսես, դեր է, էսպես, էսպես։ Լայսպեշի, լայսկական մարգարե, լայսկական աստու մարդեր, իսկապես տեսնում են։ Մատը դնում է վ որպեսի մենք արդյունք կստանանք։ Եվ երادرան ողոսինը վերջացնեմ։ Պողոս Արաքյալը ուրեմն ասացի ասո ծառամարտ էր, օծյալ մարտ էր, նրա սիրտ ինչպեսներ ծախսում էր եւ ծախսվում։ Ժողովուրդի համար։ Համ ծախսի լանում, համ ինք անձներ ծախսում։ Էսպեսի մարտ էր։ Եվ այս չեր գալիս ոչ նրա 파րիսի ծույցունից, ինքը 파րիսեցի եր։

ռումիացի <յայան> առաջ գلول 14-15 խոսքի այսինքն ինքը իրանը դարհես պարտական բոլորին որտեւի սիրտը բապախոմեր բոլորի համար ասում է ձեր համար էլ եթե դուք դա ուզենակ սա դա սիրտը մարդու վիճակն է եւ նա ի՞նչ երանում ես ծընդքան ցավ եմ քաշում որպես ձեր մեջ քրիստոս ծේවակերպի նա իրեն հայրերը զգում եկղեցով եւ ասում է Դու կարող ես շատ դասերակներ ունել Քրիստոսով, բայց ոչ թե բազմաթիվ հայրեր, ես Ավետարանով ցես ծնեցի։ Եվ ինքը աթ է ինչու ծննդական ցավեր քաշում այդ եկեսն։ Ծննդական ցավ ով է քաշել սկի։ Մարտի, կանայք քաշել են, տղա մարտի քաշել է, ես ամ ծննդական ցավ քաշել եմ։ Չէ, չես քաշել, ոչ մեկը չեն քաշել։ Դրա համար մենք շատ գիտենք այդ ինչ բանա։ Լավ որ մի օր հիմա գիտությունը զարգացել է, էլի մի անգամ ցույց տվեցին բլուտուդով կապել են այդ բլուտուդը հરિકնոշ pori es pori machine etnuin kapelen ira amustun yerksnel parkazin inch vor in nerzgum ira nerzum yanakan bluetooth phogantsumer et ban e aghortmer ira hore meken es trapol de kasoftav etseli vor kin etrav erel hra ay et inch hetakrkir er menank nayik te et gere inch nerzgum es inch a katarum chem karov hartsik i es i hartsik yes vaki mat Եթե դերավորանդեմ պատմեմ, եթե կոմենտ գրեմ, ասեմ մի անգամ էլա փորձեց ես ընդքան ցավը Bluetooth-ով միացրի որ փորին։ Դու երբ մի անգամ լս ընդքան ցավն էլ է զգա։ Եթե ոթ դիցքնուշը ինչքան ավելի շատ կսիրի։ Բարսա։ Bose SP-ի ցավը վերաբերվում։ Գործ 2031, հիշեցեք, որ ամբողջ 3 տարի գisheru ցերեք առանց դաթարի յուրականջի 1 առ 1 արտաշիկներով հրատեցի։ Ես ս bárերը նա չէր հնարավոր մարդ հաջեցնելու համար։ Նորից ասեմ, 3 տարի գիշեր, ցերեկ առանց դաթարի յուրականջուի մեկ արմետ արտասուկներով հրատեցի։ Ինչքան բան տեսաք այս մի համարի մեջը։ Նա espèces Autumnirov Քրիստոսի խաչի ճշնամիների համար։ Որտեղ նա գիտեր որ իր գնալուց հետո պիտի աբշտաղո գայլեր մտնեն հոտ ավերելու համար զգուշիր եկիրքները ծեզի ի վամ բոշուտի համար որի վրա սուրբ ողին տեսուչներ կարկեց ձեզ խովվելու համար տիրոջ ժողովրդին որին նա փրկեց իր արյունով սակայն ես գիտեմ որ ինքն 1-ից հետո ձեր մեջ կգան հապշտակող գայլեր որ չեն խնայի հոտին ահ որներ նրա արտասուքների պատճառը ահա որներ նրա դա շի գութ է ժողովրդի համար որ մտտածան ջմեր Başta mota tançvazer naev inchpes miksharach asatsi naev Kristosi khachi tshnameneri hamar Filipposi 3 18 Ankam tshnameneri hamar el espes khghchal es marte khghchuber Gitek inchu vortev inke sowrakar martu sirt tchuner na Kristosi sirt toner որը եթե շատերը ոմանց մասին բազմաթիվ անգամ ասել եմ եւ ձեզ եւ այժմ լացով եմ ասում ընդանում են որպես Քրիստոսի խաչի դաշնամիներ հիմա ուշադրի՛սեք որոնց վաղճանը կորուստն է որոնց ամառ աստված իրենց ворվայինն է եւ իրենց ամոթը փարք դրանք միան երկրավոր բաներ են խորհում իսկ ինքնինչեր ասեմ ասում եմ բազմաթիվ անգամ ասել եմ լիմայ ե լացով եմ ասում Քրիստոսի խաչի դաշնամիների համար նա սիրում էր ասո ժողովրդին մենք այսօր կամքի ներքոսի խաչի տջնամին կամ կդառնանք նրանց համար աղօթող ասու ժողովրդի համար աղօթող եհոք հանող հոգատար անձ մենք մարդիկս շատ անգամ մարդկորեն վերաբերվելու մենք դաշանենք վարվում շատերի հանդեպ գիտեք որ յուրաքանչյուր մարդ սխալական է ամեն մարդ կարող է սխալվել չխանդեր ցունդալ մերքի մեջ ընկնել բրիբումներ անել յուրաքանչյուր մարդ առանց բացառության բայց պատահում է որ եկեղեցին կամ մարտիկ շատ դժան են վերաբերվում այդ պիսի անձնավորություններին ու իսպար բնաջինջ են անում հազար անգամ այդ церկայից օրթնություն վերցած ժողովուրդը հանկարծ այս մարտում սարկումենտ վոտի կողան համաշխարային մակարդակով խայտարակ գիտեք սա ինչի՞ց է գալիս որ մենք մեր մեջ ունենք քրիստոսի սիրտը Բայց Քրիստոսը այդ մարդուն նորից է ընդունում։ Նորից սիրում է։ Նա նորից կը վստահի իր ծառայությունը այդ մարդուն, բայց եկեղեցին չի վստահի։ Որտե՞մ ենք այսպես մարդիկ։ Բայց մենք էլ պետք է գտածող լինենք։ Մեղավորի նկատմամբ, ընկացի նկատմամբ, սխալվացի նկատմամբ մենք չպետք է մտածենք դատել մարդուն, այլ մտածենք ինչպես դուրս բերել սրանից եւ փրկել։ Շատագագունի դասում են Դու եսրան 45, 5, 45, ես ունեմ ես նշանակել, ես ես ես, ես, ես ես նշանակ է, իմա, ես նշանակել չգիտեմ հիմա։ Ես օկնել բարձրացնել եմ ուզում սովորել։ Օկնել մարտուն հանել։ Ցավ պատճառելով դուք վերկ չեք բժշկի։ Ոչ, երբեմն վերկեր կամ բժշկելըམ་ հանկարծ կարող է ցավ պատճառել։ Թողտա դառնա բժշկելու բժժժ, մոտ եսman ցավից ոչ թե մարտուն կշտանբելու եւ վերաորելու։ Գտածից եղեք ինչպես ձեր երկնային հայրն է գտա ծիրտ դեր օրնից ես էսքանը